Օրվա տեղեկատվությամբ ցայգ մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում այսօր լրատվականն է, բարև ձեզ։ Մարտի 29-ին և լույս 30-ի գիշերը Արցախա-ադրբեջանական սահմանին հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, այդ թվում դիպուկահար հրացաններից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 50 անգամ, հայ դիրքապահների ուղությամբ արձակելով ավելի քան 500 կրակոց։ Ադրբեջանական զինուժը դիպուկահար հրացաններից առավել ինտենսիվ կրակ է վարել սահմանի հարավարևելյան և արևելյան հատվածներում, արձակելով 86 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հակառակորդի նախահարցակ ակտիվությունը ճնշելու համար դիմել են պատասխան գործողությունների և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սպառազինությունների բալանսը խախտված է, սակայն ընդհանուր ուժերի բալանսը պահպանվում է, քանի որ հայկական բանակը մի շարք առավելություններ ունի ադրբեջանական զինված ուժերի նկատմամբ։ Ռուսական լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպմանն այս մասին ասել է Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Եթե խոսենք սպառազինության բալանսի մասին, ապա այդ բալանսը խախտված է, որովհետև բավականին երկար ժամանակ Ադրբեջանը շատ մեծ բյուջետային միջոցներ է ծախսել տարբեր երկրներից զենք ձեռք բերելու վրա։ Այս գործընթացը բնականաբար հանգեցրել է տարածաշրջանում սպառազինության բալանսի լուրջ խախտման։ Իսկ եթե խոսենք ընդհանուր ուժերի բալանսի մասին, ես կարծում եմ, որ կարելի է համաձայնել միջազգային փորձագետների գնահատականների հետ, ովքեր կարծում են, որ բալանսը պահպանված է, քանի որ հայկական զինված ուժերը ունեն մի շարք առավելություններ, որոնք թույլ են տալիս չեզոքացնել սպառազինության բալանսի խախտումը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ինտենսիվ աշխատենք, որպեսզի սպառազինության բալանսը նույնպես վերականգնվի, նշել է նախարարը։ Անդրադառնալով հայկական զինված ուժերն արդիականացնելու և նոր սպառազինություն ձեռք բերելու վերաբերյալ հարցին, Վիգեն Սարգսյանն ընդգծել է, որ դա մշտական գործընթաց է։ Լևոն Տեր-Պետրոսյանը ըստ էության որևէ նոր բան չի ասել, մի մասով իր հայտնի հոդվածն է վերաշարադրել, վերստին ներկայանալով որպես պարտվողականության ջատագով, մյուս մասով կրկնել արդեն վաղուց ծեծված ստերն ու կեղծիքները, ներկայացնելով դրանք իբրև պատմական իրողություններ, դրանց թվում է այսպես կոչված մեղրիի տարբերակը։ Այս մասին երկրորդ կետեյեմ կայքին ասել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը ի պատասխան հարցի, թե ինչպես կմեկնի Նաբանի Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը կենտրոն հեռուստաընկերության եթերում, որքի ուեստում քննարկվել է այսպես կոչված մեղրիի տարբերակը։ Կրկին հայտարարում եմ, ոչ Key West-ում, ոչ էլ այլուր բանակցությունների որևէ փուլում մեղրի կամ Հայաստանի որևէ այլ տարածքի փոխանակման հարց չի քննարկվել։ Դա հերյուրանք է և պատմության խեղաթյուրում։ Իսկ ինչ վերաբերում է լավ չենք ապրելու, մինչև չլուծենք Տեր-Պետրոսյանական բանաձևը, ապա այն քննադատության չի դիմանում։ Հիշեցնեմ, որ 2000-2008 թվականներին Հայաստանի տնտեսությունը երկնիշտ տնտեսական աճ է գրանցել, ասել է Վիկտոր Սողոմոնյանը։ Աշխատանքային այցով Մալթայի Հանրապետությունում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցել է Եվրոպական ժողովրդական կուսակցության համագումարին, այն վարել է ԵԺԿ նախագահ Ժոզեֆ Դոլը։ Համագումարին մասնակցել են Եվրոպական խորհրդի և Եվրոպական հանձնաժողովի նախագահներ Դոնալդ Տուսկն ու Ժան-Կլոդ Յունկերը, Եվրամիության անդամ և արևելյան գործընկերներ երկրներից ԵԺԿ-ին անդամակցող կուսակցությունները ներկայացնող պետությունների և կառավարությունների ղեկավարներ։ Համագումարը հյուրընկալած երկրի Մալթայի ազգայնական կուսակցության նախագահը։ Համագումարի երկու օրերին պատվիրակների ուշադրության կենտրոնում են լինելու համաեվրոպական նշանակության հարցերը։ Օրակարգում մեծ տեղ է վերապահված Եվրոպայի ապագան առանցքային թեմայով քաղաքական քննարկումներին, անդրադարձ կլինի նաև եվրոպական հարևանության խնդիրներին, արևելյան գործընկերության ոլորտում առկա զարգացումներին, միջազգային արդի մարտահրավերներին։ Կառավարության այսօրվա նիստը ևս սկսվել է հանձնարարականներով, հերթականը վերաբերում էր բնակարանային խնդիր ունեցող բազմազավակ ու երիտասարդ ընտանիքներին պետական աջակցություն տրամադրելուն։ Ըստ Կարապետյանի, քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահը ուսումնասիրություններ է կատարել անավարտ շենք շինությունների վերաբերյալ ու ներկայացվել էին դրանք ավարտին հասցնելու վերաբերյալ լուծումներ։ Արդյունքում վեր են հանվել խնդիրներ մարզերում բազմազավակ ընտանիքների բնակարանային պայմանների վերաբերյալ։ Բնակարանային խնդիր ունեցող բազմազավակ ընտանիքներին և երիտասարդ ընտանիքներին պետական աջակցություն տրամադրելու վերաբերյալ։
Հակառակորդության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահի կողմից իրականացվել էին ուսումնասիրություններ անավարտ շենք շինությունների վերաբերյալ և ներկայացվել էին դրանք ավարտին հասնելու լուծումներ։ Մեր կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում վերհանվել են խնդիրները մարզերում բնակվող բազմազավակ ընտանիքների բնակարանային պայմանների վերաբերյալ։ Առկա են հիմնավոր բողոքներ նաև մարզերում բնակվող երիտասարդ ընտանիքների կողմից բնակարան ձեռք բերելու ֆինանսական բեռի վերաբերյալ։ Հաշվի առնելով հակառակորդության քաղաքականությունը երիտասարդ ընտանիքների և բազմազավակ ընտանիքների համար առավել բարենպաստ պայմաններ ստեղծելու վերաբերյալ հանձնարարում եմ։ Առաջինը, հակառակորդության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին 2-ամսյա ժամկետում հակառակորդության աշխատակազմ ներկայացնել արդեն իսկ ուսումնասիրված և մարզերում տեղակայված անավարտ շինությունների ավարտին հասնելու հստակ իրատեսական ժամանակացույց և այդ շենքերում բազմազավակ ընտանիքներին բնակարան ձեռք բերելու սոցիալական աջակցության տրամադրման վերաբերյալ առաջարկություն։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության մարզպետներին 1-ամսյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել բնակարանային խնդիր ունեցող բազմազավակ ընտանիքների վերաբերյալ տվյալներ։ Եվ երրորդը, Հայաստանի Հանրապետության ֆինանսների և տնտեսական զարգացման և ներդրումների նախարարներին 2-ամսյա ժամկետում համատեղ քննարկելով և գնահատելով ռիսկերը հակառակորդության աշխատակազմ ներկայացնել կարծիք եկամտային հարկի մասին օրենքով նախատեսված պետության կողմից բնակարանների ձեռքբերման հիփոթեքային վարկերի սպասարկման տոկոսների մարման մեխանիզմները հ մարզերում հաշվառված և փաստացի բնակվող երիտասարդ ընտանիքներին մարզերում բնակարան ձեռքբերման տարածման հնարավորության վերաբերյալ։ Եթե կարելի է, այդ հանձնարարականի մեջ պաշտպանության նախարարությունն էլ ավելացնենք, որտեղ այն ծրագիրը, որի մասին խոսում էինք, ուղիղ կապ ունի առաջնագծում ծառայությունը ավելի գրավիչ դարձնելու, փոխշաղկապես դա է դեր։ Շատ լավ, դեմ չէ։ Փլուզում Գյումրիում Ամալիա Ալավերդյանին պատկանող 4-սենյականոց սեփական տան 2 պատնու խոհանոցն ամբողջությամբ փլուզվել է։ Տունը վթարայնության աստիճան թեև չունի, բայց ամեն վարկյան փլուզման վտանգը մեծանում է։ Ամալիա Ալավերդյանն իր 3 անչափահասի հետ շարունակում է ապրել խարխլված տանը։ Արդեն 2 օր է Ամալիա Ալավերդյանն իր 3 անչափահաս երեխայի հետ ապրում է փլատակների կողքին։ Դեպքը տեղի է ունեցել կեսգիշերին, ուժեղ ձայնը լսելուց հետո մայրը գալով խոհանոց տեսել է փլված պատերը, մտածել է, որ երկրաշարժ է։ Գիշերը 3-4 կողմերն էր։ Փլվեց դղրդոցից։ Վախեցա, ելա, եկա լույսը քծելով, տեսնեմ պատը փլվել է։ Փաղնեկի եւ կուխնի պատի իրար հետ։ Մի կերպ եկա այս վինտիլը փագեցի, մինչև լուսը պասվել է, կանջել եմ 104 զանգահարեցի, եկան իրանք են նայեցին, փագեցին, դիմում կրեք, մենքի վիճակի չենք, հեշպան են էլ։ Տունը կառուցվել է 80-ից 90 տարի առաջ, տարեց տարի կինը նկատել էր, որ տունն հետս հետը թեքվում է։ Փլուզման վտանգ միշտ եղել է, բայց ընտանիքը գնալու տեղ չի ունեցել։ Հիմա էլ, երբ վտանգն առավել է մեծացել, շարունակում է ապրել նույն վայրում։ Սա նստվածքը ունեցել է, բայց փլուզվելուց հետո պատը փլվեց։ Ես այն կոմպանիայից երեխային, մի տեղը չգան, վնաս չեղնի, բայց ի վիճակի չեմ, բավական ընդհանրապես ես կոմ կալի։ Վտանգը զգալով ես տեղ չմնացի, տեղափոխված սենյակ, ոչ կարամ օգտվեմ զուգարանից, ոչ կարամ օգտվեմ պաղնիկից, ջուր չունիմ, գազից է բավական ընդհանրապես էլ չեմ կռնա օգտվի։ 4-սենյականոց սեփական տունը վթարայնության աստիճան չունի, բայց անզեն աչքով էլ երևում է, կառույցն արդեն խարխլվել է, չի բացառվում, որ առաջիկայում էլ քարաթափում լինի։ Բնավում եմ սենյակում, այստեղ են վիճակը չէ, այստեղ է փլված, խոնավ, ցուրտ, ինքան որ տեղավորվել եմ երեխեքի սաբաղության համար։ Ընտանիքը սոցիալապես անապահով է, ընտանիքի հայրն արտերկրում է, բայց առողջական խնդիրների պատճառով չի աջակցում։ Երեխաներն էլ առողջական խնդիրներ ունեն, որոնք ձեռք են բերել տարիների ընթացքում տան խոնավ պայմանների պատճառով։ Գոյատևելը այսպես է, երեխեքին դպրոցը Նեարագանի փողն եմ օգտագործում, ինչ որ մետեղը կորս կլինի, կերտամ այնտեղ կանեմ։
Տան գազաֆիկացումը դատարեցված է, ջրամատակարարում էլ չկա։ Ընտանիքն անելանելի դրության մեջ է, գնալու տեղ չունի, բայց այս տանն էլ այլևս չի կարող մնալ, փլուզման վտանգ մեծ է։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։ Կոնգրես ՀԺԿ Դաշինքը ազատության հրապարակում նախընտրական հանրահավաքի անցկացրել, որին հաջորդել է երթը։ Մեր երկրում կայուն զարգացում ապահովելու համար անհրաժեշտ է կարգավորել հակամարտությունները հարևան պետությունների հետ։ Իհարկե, ոչի հաշիվ մեր ազգային արժանապատվության և լուծել մեր ներքին խնդիրները։ Հանրահավաք երթին հայտարարել է Հայաստանի ժողովրդական կուսակցության ղեկավար Ստեփան Դեմիրճյանը։ Խաղաղության հաստատման հետ միասին պետք է երկրում հաստատվի արդարության ծրագիրը, նշել են նա, հավելելով, թե դա նշանակում է անցկացնել արդարընտրություններ, արմատախիլ անել կոռուպցիան և թալանը։ Ազգային ժողովի հայազգային կոնգրես խմբակցության պատգամավոր Արամ Մանուկյանն էլ ասել է, թե այն սերունդը, որը հաղթանակ է տարել Ղարաբաղում, որն ընդարձակել է Ղարաբաղը, այսօր ասում է. Հայաստանը պետք է խաղաղության ճանապարհով գնա, և նրանք, ովքեր հաղթանակ են տարել, նրանք էլ կբերեն Հայաստանին խաղաղությունը։ Սիրելիներս, այսօր ասելու եք, միայն դրական բաներ, միայն լավ բաներ, միայն ոգևորող բաներ, ոչ մեկի այգին քար չենք ուզում գցենք, որովհետև մենք ուրախ ենք, որովհետև Հայաստանում կա կամք, ուժ, սեր ունեցող, պայքար ունեցող հազարավոր, հարյուր հազարավոր մարդիկներ, որոնք ազատության սիրահարն են, ազատության հրապարակն է, ձեզ է շատ սիրում, և մենք քանի դեռ կանք, քանի դեռ պայքարում ենք, ոչ մի փող, ոչ մի կաշար, ոչ մի անձնագի, ոչ մի ծախված ուսուցիչ ու ստրուկ չի որոշելու, մենք ենք որոշելու, մենք ենք որոշելու այս երկրի ճակատագիրը, մենք ենք որոշելու մեր երեխեքի ճակատագիրը, և քանի դեռ մեր կամքը ծով է, մենք ենք այդ հարցի լուծողը, և մենք ճնշելու ենք բոլոր նրանց, ովքեր փորձելու են հակադրվել դրան, այն սերունդը, որը հաղթանակ է տարել Ղարաբաղում, որը ընդարձակել է Հայաստանը, այսօր ասում է, Հայաստանը պետք է գնա խաղաղության ճանապարհով, ովքեր վաստակել են, նրանք էլ կբերեն Հայաստանին խաղաղություն, և մեր ցանկությունը, մեր կամքը այս առումով անկոտրում է։ Գիտեք ինչքան ուրախ եմ, ինչքան հպարտ եմ, որ այսօր ազատության հրապարակում այսքան մարդ է հավաքվել, հանուն խաղաղության, հանուն մեր երկրի զարգացման։ Մեկ տարի առաջ մենք մի փոքր հեղափոխություն արեցինք, որը դեռևս անտեսանելի է։ Մեկ տարի առաջ, եթե հիշում եք, 4x4x4 ֆորմատով մենք հայ ազգային կոնգրեսը, մեր խմբակցությունը և ՀԺԿ-ն պարտադրեց, իհարկե, միջազգային հանրության օգնությամբ պարտադրեց այս իշխանություններին, ընտրությունների օրինականության վերահսկման մի շարք մեխանիզմներ, այն ժամանակ դեռ ոչ ոք չհասկացավ դրա իմաստը, 2003 թվականից մենք պայքարել ենք դրա համար, և մենք հասանք նրան, որ ընտրողների կողմից ստորագրված ցուցակները անմիջապես ընտրություններից հետո օրինական ուժով կհրապարակվեն կենտրոնական ընտրական հանրաժողովի կողմից։ Մենք ասանք նրան, որ բոլոր խոշոր տեղամասերում կտեղադրվեն տեսախցիկներ, որոնք կհերարցակեն ամբողջ ընտրական գործընթացը ներառյալ հաշվարկը։ Այնտեղ նաև դրված են լինելու էլեկտրոնային սարքավորումներ, որոնք կնույնականացնեն ընտրողներին։ Ինչ եմ ասում, սա հեղափոխություն էր, թեև հիմա անտեսանելի, որովհետև շնորհիվ այդ միջոցառումների ընտրատեղամասերում ընտրակերտչություն ընդհանրապես հնարավոր չի լինի անելու։ Եվ այս փոքրիկ, դեռևս անտեսանելի հեղափոխության շնորհիվ այսօր մեր երկրի ճակատագիրը գտնվում է ձեր ձեռքերում։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ամփոփվել է Ծառուկյան Դաշինքի քարոզարշավը։
Ծառուկյան Դաշինքի շտաբի պետ վերահսկիչ պալատի նախկին նախագահ Իշխան Զաքարյանը Դաշինքի քարոզարշավը գնահատել է պարզ, հասկանալի, թափանցիկ ու հասցեական, նշելով, թե հասցեատերը ժողովուրդն էր։ Ելույթ է ունեցել նաև ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի գործընկերներ, դիմակիցներ, նախնդրական քարոզարշավը իր ավարտին է մոտենում։ Եվ մենք այդ ժամանակահատվածում ամբողջ մեր թիմով շրջել ենք ամբողջ Հայաստանով մեկ, եղել ենք համարյա բոլոր քաղաքներում, բոլոր գյուղերում, հանդիպել ենք 100,000-ավոր մեր ժողովրդի հետ, լսել ենք իրենց խնդիրը, պրոբլեմը, դարդու ցավը, շատ ու շատի լսել ենք և պատասխանել ենք իրենց հարցերին, ներկայացրել ենք մեր ծրագիրը, ներկայացրել ենք մեր 15 կետերը, որը շատ ողջունելի է եղել, հավատում են, սպասում են մի լույսի ճանապարհի, որը դա մենք պետք է միասնական իրականացնենք և այդ հնարավորությունը մեր ժողովրդին ստեղծենք ու այդ հնարավորությունը մեր ժողովրդին տանք։ Այս անգամ անվերապահ այդ վստահությունը հավատքը, որ հույս են կապում և սպասում են, և ասեմ, որ քարիցել լինես, չես կարող դիմանալ մտածելով, որ իրոք մարդկանց անճարությունից, անդունդի եզրին կանգնած, պրոբլեմն ու խնդրի առաջ, այսօր արդեն կապ չունի, սահմանամերձ գյուղում է, թե քաղաքում է, բոլորն էլ պրոբլեմներ, խնդիրներ ունեն, ու այսօր նրանց հույսն ու ավատը պրոբլեմներ ու խնդիրների լուծումն է պետք։ Դուք բոլորը տեսաք, մեր գործընկերները Եվրոպայի խորհրդանից եկան, տարբեր երկրների իշխող կուսակցությունների ներկայացուցիչները, ծանոթացան համապատասխան մեր ծրագրի հետ, հանդիպեցին ժողովրդի հետ, լսեցին և իրոք շատ հիացած ողջունեցին ինձ, իմ թիմին, այդ ծրագրի համար, այդ մարդասիրական, հայրենասիրական և տեսնելով ժողովրդյան վերապահ վստահությունը մեր հանդեպ, որ նրանք շատ հիացած գնացին և իրոք իրենց հայտարարությունն էլ դուք տեսաք, որ ասեցին, մենք ձեր հետ ենք, ձեր կողքին ենք, ամեն ինչով պատրաստ ենք աջակցելու, օգնելու։ Ես կարող եմ ձեզ մի լուրել ասել, որ իրոք ես փշաքաղվել եմ, տեսնելով իմ գործընկերները, այսինքն այս վերապահ վստահությունը ժողովրդի և այս ծանության տակ մտել ենք, և տեսնելով, որ մենք հաղթելու ենք, իմ գործընկերները, ես ասեմ, ես դեռ չեմ դիմել իրենց անհրաժեշտության դեպքում, այլ իրենք ասելով, որ մենք պատրաստ ենք, պարոն Ծառուկյան, 15 միլիարդ դոլար ներդրում կատարելու մեր երկրով, ես ձեզ ազնվությամբ ասեմ, ես իրոք փշաքաղվել եմ, դա գալիս է մարդու ապրածից, պահվածքից, վստահությունից, հավատքից, 15 միլիարդ դրամ պատրաստ են անմիջապես գալու մեր հաղթելու դեպքում, գան ներկանան, որ ասեն, մենք պատրաստ ենք դնելու, հավատում ենք, վստահում ենք այս ճիշտ ծրագիրը հանու երկրի, հանու ժողովրդի իրականացնելու համար, որը ես ուրեմն ճիշտ եմ ապրել, Աստծո կամոք, որ եկավ այդ ժամանակը, հաղթանակի ժամանակը, ուրեմն իրենք գան, կներկանան, կասեն, որտեղ գիտեն, մեր ժողովրդը լավ ժողովրդ է, աշխատող ժողովրդ է, հյուրասեր ժողովրդ է, ես ուզում եմ, որ ճիշտ եմ ապրել, որ իմ երկրի պատիվը, իմ ժողովրդի պատիվը աշխարհով մեկ ճիշտ եմ պահել, բարձր եմ պահել, ձեր ցավը տանեմ։ Այսօր ես իմ թիմակիցներին, կուսակից ընկերներին ուզում եմ ասել շնորհակալություն, ամեն ինչ կատարել ենք շատ բարձր մակարդակով, դա ոչ թե միայն մենք, ամբողջ աշխարհն է շատ տեսնում, բոլորն են տեսնում, և մեզ հիմա մնացել է ամենակարևորագույնը, մնացել է համապատասխան ընտրությունների ժամանակ, ճիշտ մասնակցություն, հետևողական, բոլոր ընտրատարածներում մենք ունենք վստահված անձիկ, հանձնաժողովի անդամներ, հաջողությունը մերն է, ես ձեզ նորից եմ ասում, ձերն է, որ լիարժեք հետևողական, հաշվարկելով, քանի հոգի եկավ, քանի հոգի ընտրեց, քանիսը գնաց, երկու ժամը մեկ տեղեկացնելով, հետևելով, ձայներին, այսօր մարդիկ արդեն, չգիտեմ, ցայտնոտի մեջ են, այսքան չարչարվել ենք, պայքարում ենք, անում ենք, մրցույթը երկու հոգու մեջ էլ չի, 9 կուսակցություն է մասնակցում, ամեն մեկն էլ ամեն ձանի համար պայքարել է, իմ խնդրանքը, որ դուք հետևական լինեք, բոլորի հետ միասին, որ արդարություն լինի, ամեն մեկը արժանանա իր ձայնին, ժողովուրդը ում վստահել է, ում հավատացել է, որ դա ձայներ պետք է հասնիրան, մեզ ուրիշի ձայները պետք չեն, մենք մերի տերն ենք, պահելու ենք, պահպանենք և հաղթանակ ապահովենք, մեր ժողովրդի սպասելիքը իրականություն դարձնենք, շնորհակալություն, Աստված պահպան ձեր բոլորին։ Այժմի համար այսքանը, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, շարունակեք հետևել այսօրի թողարկումներին։